սկսում ենք նոր վլոգ եւ սկսում ենք մեր վլոգը ինչապտի օրվանից։ Նայեք, ծառերը ամբողջովին տերևաթափվել են։ Եվ այստեղ ես դիմավորում եմ Վահանին, երկուշաբթի օրը ճանապարհել է Մոսկվա գործուղման եւ այսօր հինգշաբթի կեսօրին վերադարձել է Ագին պատերներունը Ազոնովի ստացել գնալ արդեն տանն ենք, այստեղ Վահանը պիցա է բերել, հիմա կտակացնեմ, որպեսզի համտեսենք, այստեղ տավարի միս է, պետք է բաստուրմա դնենք, որպեսզի խորոված պատրաստենք, սա կաթ է, բլինչիկ պատրաստելու համար, սա էլ է Մոսկվայից բերել, հայկական թեյեր են, ամարաս, կհամտեսենք, փորձենք, եւ իհարկե մեր պատվերները հագին շատ են, գործերը ավարտենք, վերջացնենք եւ ընթացքում անպայման ձեր հետ կտիսեմ։ Միանում եմ ձեզ հաջորդ օրը առավոտյան։ Քանի ազատ եմ, սիրելիներս, որոշեցի միանալ ձեզ եւ արագ կիսվել պատվերներով։ Ախտես, սրանք Վահանիկի համար է, պատվիրել է Վահանը, վերջում կբացեմ։ Իսկ այստեղ էլ քիմիական միջոցներ են, մաքրման միջոցներ, պատվիրել եմ ես օրեր առաջ, ինչպես ասեցի, եւ ուզում եմ հիմա ծածել եւ ձեր հետ իսկել։ Բոլոր պատվերները կատարել եմ, ինչպես միշտ հաշվի առնելով օձիգները, 4-9, 4-8, անպայման հաշվի եմ առնում օձիգները, ինչ-որ մի բան պատվիրելուց առաջ, եթե տվյալ բանը ես օգտագործած չեմ, հակած չեմ, այսպես ասած չեմ պատվիրել, չգիտեմ որալ կա, անպայման հաշվի եմ առնում օձիվները։ Այստեղ ամանների լվացման հեղուկ է, 3 լիտր է, կար և ավելի քիչ տարողությամբ, և 3 լիտր, 5 լիտր ես ընտրեցի միջինը, և կփորձենք կտեսնենք որակը, կար լիմոնի և խնձորի ես իմ ընտրությունը կատարեցի և ընտրեցի հենց խնձորի արոմատով այս հեղուկը։ Ընթացքում անպայման ձեր հետ կկիսվեմ իմ կարծիքով, կախված այս պատվերների հետ։ Իմիջայլոց վլոգներ առաջ պատվիրել էի ֆեն մազերի իմ հետևորդուհիներից մի քանիսը, ևս հետևելով իմ օրինակին և խորհրդին, նրանք ևս պատվիրել են նույն ֆենից և շատ-շատ գոհ են, որի համար ես շատ ուրախ եմ։ Աղջիկներս, առողջվայելեք, երկար օգտագործեք, իսկապես շատ լավ ֆեն է։ Այստեղ Մոյ Ռեբիտ, էլի մաքրման միջոց է, ունիվերսալ, մնագաֆունկցիոնալնի կիսլարոդնի պյատնաբովայդիտել, լականեր է հանում, հետքեր, մի խոսքով և խոհանոցում, ամանների և հագուստների վրա այդ ունիվերսալ միջոց է և էլի հաշվի եմ առել օձիվների կոչվածը, ճիշտ ասած մաքրման միջոց ես շատ էի փնտրում, վանիշը արդեն որակազրկվել է և առաջվանը չէ, ընտրում էի այսպիսի հրաշք միջոց և մեր հայ վլոգերներից մեկի վլոգը նայելով, Սաթենին, տեսնելով իր վլոգի մեջ այս հրաշք միջոցը, որ ինքը սրանով լվանում էր, մաքրում էր իր ափսեները, խոհանոցի պարագաները, ես որոշեցի նայեմ Ազոնում,
օդձիմները կարդացի, որոշեցի պատվիրել եւ փորձել։ Ընթացքում սրա մասին եւս ձեր հետ կտիսվեմ սիրելիներս։ Գոհե մարդյոք արդյունքից թե ոչ, ամենայն դեպս օդձիմները շատ լավն են։ Եվ բոլորին քաչ հայտնի ազելիտ մակրման միջոցը, սա գել է, անտիժիրնայա ակտիվնայա պենա, ունեմ կացաներ, գազի պլիտան, էլեկտրական պլիտան, պետք է ամբողջությամբ մաքրեմ եւ ոչ մի միջոց չեր օգնում եւ որոշեցի փորձել այս միջոցը, քանի որ շատ շատերն են ասում, որ լավ մաքրում է եւ տեսնենք արդյունքը սիրելիներս։ Սրա մասին եւս ընթացքում ձեր հետ կտիսվեմ։ Սրանք միասին են։ Սրանք դնենք մի կողմ եւ անցնենք Վահանի պատվերներին։ Այստեղ բաղնիքի համար պատվիրել է այսպիսի վարագույր, չեմ բացում, սիրելիներս, երևի արդեն տեսնում եք, հասկացաք մոտավորապես ինչ գույների մեջ է, սև և սպիտակ։ Բաղնիքի վերանորոգման աշխատանքներն ավարտելուց հետո միասին կկախենք և վերջնական տեսքը արդեն կտեսնեք, անպայման ձեր հետ կտիսվեմ։ Սա էլ հենց այս բաղնիքի վարագույրի համար կարնիզ է, սա էլ չեմ բացում, սրանք էլի բաղնիքի համար, սրբիչների համար կախիչներ են, այսպես գեղեցիկ, և վերջում ուզում եմ ձեր հետ տիսվել այս նորությամբ, մեր համար է նորություն, ուրիշների համար չգիտեմ, կարող է եւ նորություն չէ, ամենայն դեպս սիրելիներս, բաղնիքի համար պատվիրել է Վահանը այսպիսի աղպարկը եւ աշխատում է բատարեիներով, էլեմենտներով, տեսնում եք այստեղ կնոպկաներ են եւ այստեղից միանում է եւ ինչպես տեսնում եք, մի փոքր, մի քանի վայրկյան հետո այսպես փակում, նայեք։ Բացվում է նաեւ այստեղից եւ այստեղից փակում, ինչպես նաեւ ձեռքը մի փոքր մոտեցնելու ընթացքում ինքը այսպես մի անգամից բացվում է, հետո փակում է։ Ասում եմ, Վահան, այսպիսի բաներ մենակ դու կարաս գտնես ու դու կարաս գնես։ Սիրելիներս, անցնենք լվացքի համար նախատեսված միջոցներին, սա սպիտակեղենի համար է նախատեսված, որպեսզի լվացքը, սպիտակեղենը լինի ավելի սպիտակ, ավելի մաքուր, որոշեցի գնել այս միջոցը և երեկոյան արդեն օգտագործել եմ փորձնական և արդյունքից շատ գոհ եմ, որոշեցի փորձարկեմ, նոր ձեզ ներկայացնեմ և իր հետ կա այսպիսի փոքր գտավ, չափի գտավ, այսպես ասած, ամեն լվացքի հետ, փոշու հետ ավելացնում եմ այսքան այս փոշուց ու լվացքը ուղղակի իդեալական է։ Ես հավանել եմ, այնպես որ եթե դուք էլ ունեք այդ պրոբլեմը կապված սպիտակեղենի հետ, շատ միջոցներ կան ազոնում, բայց ես էլ եմ ասում, օձիվներով եմ նայում, օձիվներով եմ ընտրել և օձիվները հաշվի առնելով որոշեցի գնել այս միջոցը ու փորձել, արդյունքից շատ գոհ եմ։ Երեկոյան փորձարկել ենք նաև այս թավան, Տեֆալ ֆիրմայի օրիգինալ թավան է, ես գնել եմ 1500 ռուբլի գնով, 1500 ռուբլեր, բայց ինչպես գիտեք արդեն Չորնայա Պյատնիցա, ակցիաներա ազոնում և հիմա ավելի մաչելի գնով է դրված, սա եվս փորձարկել եմ և որոշեցի եվս փորձարկել նոր ձեզ ներկայացնել, չնայած պատվիրելուց չէի կասկացում, քանի որ
Cefal firmayı bolor tavanları, katsanları boloru շատ լավն է։ Սա էլ էսպես լվացքին անուշ բույր հավորտելու համար գնել են այս կապսուլները։ Դեռևս չեմ փորձարկել, բայց այնքան անուշ խոտ ունի սիրելիներս։ Այստեղ խնձորի, ռամաշկայի, միատայի մի խոսքով տարբեր բույրեր են եւ սա մասին ճիշտ ասած մոռացել էի։ Հաջորդ լվացքի ժամանակ սա եւս կփորձարկեմ։ Այսպես Սատոնային կրեմ է Evelyn ֆիրմայի եւս օրիգինալ։ Դեռ չեմ փորձարկել, բայց գնել եմ վիզաժիստների այն մարդկանց, ովքեր զբաղվում են կոսմետոլոգիով, իրանց խորհրդով եմ ձեռք բերել եւ ինձ թվում է արդյունքից գոհ կլինեմ սա, դեռևս չեմ փորձարկել։ Աղջիկներս, այստեղ ինչպես հասկացաք, Վինսկի եւ Վախի թխելու համար նախատեսված այսպիսի միջոց է, էլեկտրական։ Կարող ինձ ավելի մեծ է թվում, բայց ոնց որ թե փոքր է։ Սա ստանդարտ չափն է, կար սրա եւ կարմիր գույնը եւ սև, ես նախընտրեցի սև գույնը եւ նորից ձեռք եմ բերել հաշվի առնելով օդզիվները։ Ես միշտ նայում եմ օդզիվները, առանց օդզիվները հաշվի առնելու ես եթե ոչինչ չեմ գնում։ Նկատի ունեմ այն բաները, որոնք որ առաջին անգամ եմ ձեռք բերում եւ դեռ չենք հասցրել փորձարկենք, խոստանում եմ միասին անպայման կփորձարկենք։ Հետո դուքի մեջ եւ վաղուց ուզում էի ձեռ բերել էլեկտրական կշակ, այսպիսի կշակ է, էլեկտրոնային է, աշխատում է էլեմենտներով եւ ցույց է տալի ոչ միայն քաշը, մարմնի քաշը, այլ եւս 3 օրգանիզմի 3 պարամետրերը. Մասը ջրը, там մասը тела и ещё два параметра, որ հիմա չեմ հիշում։ Հողը կթողնեմ մեկնաբանությունների բաժնում, կարող եք նայել եւ ցանկության դեպքում պատվիրել։ Ինքը բավականին ծանր է, այսպես շատ թեթև է երևում, բայց իսկապես իրականում ծանր է եւ արդեն երեկոյան սա բացել ենք, դուփը բացել ենք եւ արդեն փորձարկել ենք, կշովել ենք եւ ասեմ, որ շատ գոհ ենք։ Միջալոց սա աշխատում է նաեւ ինտերնետով, Wi-Fi-ով։ Սա գոտին է։ Սիրելիներս, իմ համար պատվիրել եմ այսպիսի խալատ, հիմա տեսախցիկը շուտով որպեսզի տեսանելի լինի ձեզ։ Շատ հարմար, գեղեցիկ, տնային այսպիսի խալատ, ոչ երկար է, ոչ կարճ, այսպես ծնկից վերև շատ գեղեցիկ հարմար խալատ է, 52 ռազմերն է։ Մի փոքր ընդարձակ եմ վերցրել, որպեսզի ազատ լինի, իմ ռազմերը 50-50-ն են։ Սա է գոտի։ Այս շաբաթվա պատվերները այսքանն են, սիրելիներս։ Հիմա հավաքեմ, տեղավորեմ եւ անցնենք առաջ։ Այսօր օրը շաբաթ է, Վահանը տանն է լինելու, որոշեցինք շարունակել բաղնիքի վերանորոգման աշխատանքները, ու թե ինչքան ենք հասցնում ու ինչ ենք անում, ընթացքը կնկարեմ եւ բլոգի ընթացքում կտեղադրեմ սիրելիներս։
Սիրելիներս, այս շաբաթվա վերանորոգման աշխատանքները ավարտեցին եւ ինչպես տեսնում եք, եւ տեսած վլոգի ընթացքում պլիտկաների արանքը զատերկա արեցինք, որից հետո լվացել եմ, մաքրել եւ հասցրել եմ առան ձեզ կախել նոր վարագույրը բաղնիկի համար, Վահանը Լերո Մերլենից էր գնել եւ մեզ շատ բան չի մնում։ Մյուս շաբաթ կիրակի պետք է մարդիկ կանչեն, որպեսզի գան առաստաղը Նաձիրնոյ հավաքեն լույսերով։ Շաբաթ կիրակի օրը այդպես ենք պլանավորել, տեսնենք ոնց կլինի։ Մնում է նաև պատուհանի եւ դրան կողքերը գեղեցիկ հավաքենք եւ իհարկե այստեղի համար ընդարձակ մեծ հայլի ենք ուզում գնել։ Ճիշտ ասած, հայլին ունեինք, բայց հինը չենք ուզում դնենք, նա մանավանդ, որ գնել ենք այսպիսի կաղույք բաղնիկի համար եւ որպիսի գեղեցիկ նայվեն միասին, որոշել ենք հայլին ևս գնել նմանատիպ ընդարձակ եւ մեծ։ Դա արդեն հետագա վլոգների ընթացքում սիրելիներս, առայժմ այսքանը։ Ձեր կարծիքը կսպասեմ մեկնաբանությունների բաժնում։ Այստեղ Վահանը մի սեբաստուրմա է դնում, նախապատրաստում է, որպեսզի վաղը միասին խորոված պատրաստենք։ Տավարի միս է, արդեն գիտեք, որ խոզի միս չենք ուտում, քանի որ վնասակար է առողջությանը։ Ձեզ էլ խորհուրդ եմ տալիս սիրելիներս, մաքսիմալ քիչ օգտագործել խոզի միս։ Միջայլոց ուզում եմ շնորհակալություն հայտնել սիրելիները շնորհավորանքների համար, դա Աստված բոլորին, ով իսկ նպատակ ունի, անպայման հասնի իր նպատակին, ով մեքենա չունի ունենա, ով ունի ավելի լավ ունենա։ Անչափ շնորհակալ ենք, անչափ գոհ ենք, անչափ զգացված ենք ձեր ջերմ խոսքերից եւ շնորհավորանքներից։ Վաղը պետք է գնանք քաղաք այդ գործով, մի քանի պատվեր ունեմ, վերջին պատվերները զերծնենք Ազոնից, ոսկե շղթա ունեմ ձեռքի, բրաշլետ, ուսամակը փչացել է, պետք է տանենք ոսկերիչի մոտ, տեսնենք իրակի օրը բաց աշխատող տեղ կա, ոսկերիչ, հունականում այստեղ փակ են դնում, տանենք որպեսզի վերանորոգեն։ Այդքանը, ամբողջ շաբաթը ընթացքում տանն են եղել, ոչ մի լավ չեն գնացել, եւ քանի Լիլիան ազատ է, խնդրեցին Վահանին, որպեսզի մեկ օդ հատկացնի մեզ եւ միասին դուրս գանք քաղաք, ինչ որ միտեղ, որպեսզի մեր ժամանակը միասին անցկացնենք։ Խորովածը Օմարիա պատրաստ է, հիմա կնորացնենք տեղակից ու միասին կվայելենք։
Խորովածը արդեն պատրաստ է, մեզ բարի ախորժակ, իսկ ձեզ ցանկանում եմ լավ տրամադրություն և օրվա հիանալի շարունակություն։ Շնորհակալ եմ իմ ալիքին բաժանորդագրվելու, լայքերի և մեկնաբանությունների համար սիրելիներս։ Շաբաթը այսպիսին է, թե ինչպիսին կլինի մյուս շաբաթը, կտեսնենք հաջորդ վլոգում։ Լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք շուտով, առայժմ։